Ինձ թվում է, այս ֆրունզը սենյակում ինձ հայտնաբերելով, կասկածելա, որ ես քնարի սիրացն եմ։ Ես շատ լավ գիտեմ քո ֆրունզի կապի մասին։ Միաս։ Լսի, կարոտել եմ։ Ոնց հասկանում եմ, լավ ես երեկվա փողան գիշերից հետո։ Ում էլ պետք է ազատվել։ Կարող ա գնաս նստես պրծնես ես տանջանքներից։ Մեկ զրո երկու զանգ, մեկ զրո երկու։ Աշխարհը մեծ կերպես է, ոմանք հանդիսատես են, ոմանք տխուր այս ծաղրացում։ Բարերով ասա։ Չոքչակ, չարակչակ, տունեմ վերադարով։ Սյուրպրիզ, երեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։